Ուզում եմ Հռոմեացիս թղթից նամակից մի հատված կարդալ 17-ից 19 խոսքը հատվածը եւ դրա հետ կապված ուշադրություն դարձնենք Աստծո մտքին։ Ասում է, որովհետեւ Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն եւ խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգովը։ Վասնզի նա, որ սրանցում Քրիստոսին ծառայում է, Աստծուն հաճելի է եւ մարդկանց գովելի։ Ապա ուրեմն խաղաղության եւ միմյանց շինության բաների ետևից գնանք։ Ուրեմն ներկայացնում է, որ երբ որ Աստծո արքայությունը, այսինքն Աստծո թագավորությունը, այն տեղերում, այն վայրերում կամ այն մարդու կյանքում, երբ որ Աստված թագավորում է, ոնց որ ասած ղեկավարը այդ մարդու կյանքի տերը Աստված է, կամ այդ վայրում ղեկավարը Աստված է, թագավորում է։ Ասում է դա Աստծո արքայությունը, սա չի, որ մարդը, ասենք ասած, ճոխ ուտելու, խմելու մեջ է, այս Աստծո արքայությունն է, որ շատ ժամանակ հենց այս մարդիկ, որ ինչ որ բաներ են տենց անում, ուտել, խմել, մանգալ, զբոսնել, արքայությունը, սս բանն ասում։ Բայց ասում Աստծո արքայությունը ուտելիք ու խմելիքը չի։ Լավ ուտես, լավ խմես, լավ մանգաս, սա չի։ Այլ Աստծո արքայությունը, իսկ երբ որ Աստված թագավորում է որևէ վայրում մարդու կյանքում, ապա դրա ոնց որ ասած բացահայտումը սա է լինում Աստծո թագավորելու հետևանքով, երբ որ Աստված թագավորում, ասում է արդարություն, խաղաղություն եւ ուրախություն է Սուրբ Հոգով։ Այսպիսի կյանքն է դրսևորվում։ Արդարության կյանք, խաղաղության կյանք, ուրախություն, բայց այսպես ասեմ Սուրբ Հոգու ձեռքով։ Այո, մենք գիտենք, որ Տիրոջ ոնց որ ասած ղեկավարությունը սա է իրականացնում մարդու կյանքում։ Երբ որ սկսում է մեկի կյանքում Աստված ղեկավար դառնալ, մարդը սկսում է նրան լսել, ապա այս պտուղները նրա կյանքում սկսում են դրսևորել։ Աստծո Հոգու առաջնորդությամբ մարդը, քանի որ լսում է Աստծուն, նրա կյանքը դառնում է դեպի արդարությունը, քանի որ Աստվածը թագավորում իր կյանքում, Աստվածը իր կյանքի ղեկավարը, ինքը բժշկվում է շատ անխաղաղությունից եւ հաստատվում է խաղաղության մեջ Աստծո Հոգով, որտեղ Աստծո Հոգին է ոնց որ ասած բացահայտում իր խաղաղության հիմքերը ստեղծում Աստծո պատճառով, այն Աստված, որ Քրիստոս, որ թագավորում է մարդու կյանքում, մեծ ոնց որ ասած պատճառը հիմքը, որ մարդը խաղաղության կյանք ունենա եւ ասում է ինչ ուրախություն, նաեւ ուրախություն ունենա։ Այո։ Շատ պատճառներ է բացահայտում Աստծո Հոգին մարդու կյանքում, Աստծուն լսող մարդու կյանքում, որ մարդը ուրախանա, Աստծո Հոգով ուրախանա, փառավորի։ Եվ այստեղ ներկայացնում է, որ այսպես վարվողները, վասնզի որ նա որ սրանցում Քրիստոսին ծառայում է, այսինքն լսելով Աստծուն, ղեկավարվելով Աստծուն, ունի արդարության, խաղաղության, ուրախության կյանք Սուրբ Հոգով։ Այսպիսիները, որ սրանցում Քրիստոսին ծառայում են, Աստծուն հաճելի են եւ մարդկանց գովելի։ Եվ սա է, որ այո, Աստծուն հաճելի լինելը եւ մարդկանց գովելի լինելու է բերում այն մարդկանց մոտ, որոնք Աստծո ղեկավարությամբ, առաջնորդությամբ են ապրում։ Նրանք դառնում են Աստծուն հաճելի եւ նրանք դառնում են նաեւ մարդկանց գովելի։ Այստեղ ես կուզեմ այս աջորդականության վրա անպայման կանգ առնել։ Հերթականության վրա անպայման կանգ առնել։ Նրանք, ովքեր Քրիստոսին ծառայում են սրանցում, այսինքն արդարությունով, խաղաղությունով, ուրախությունով Սուրբ Հոգու Քրիստոսին են ծառայում, նրանք Աստծուն հաճելի մարդիկ են։ Եվ շարունակությունը մարդկանց գովելի մարդիկ են։ Նախ առաջինը սա է, նորից եմ ասում, հերթականությունը։ Աստծուն հաճելի են։ Նրանք Տիրոջը լսողները եւ այս պտուղները բերողները Աստծուն հաճելի են։ Եվ հետո ասում է մարդկանց գովելի են։ Այո, մարդու կյանքում Աստծո թագավորության որպես արդյունք նաեւ սա է, որ մարդը մտածում է ոնց ապրի, ինչ անի, ինչ խոսա, ինչպես իրեն պահի,
ինչ կյանք ունենա, որ առաջերտին Աստծուն հաճելի լինի, իր թագավորին, իր Քրիստոսին, իր Տիրոջը։ Այսինքն իր հաշիվը, հաշվարկը առաջերտին իր Աստծո հետ է։ Եվ ասում է, այո, այս պտուղներով, երբ որ մարդը ապրում է, Աստծուն դա հաճելի է հենց։ Բայց սա է, որ այո, մենք առաջի տեղում սա ենք դնում, ինչ կմտածի մեր մասին Աստված։ Ոնց անեմ, որ նրան հաճելի լինեմ։ Ոնց անեմ, որ նրա, ոնց որ ասած, գովեստին արժանանամ, նրա փառաբանության արժանանամ։ Էս է։ Բայց ասում եմ, որպես սրա հետևանք նաև մարդկանց ինչա գովելի։ Իհարկե հասկանալ է նորմալ ոնց որ մարդկանց մասնախոսքը, որտեղ տեղեր կա դու Աստծո կամք ես անում, օրինակ արդարությամբ ես վարվում, Աստված քեզ գովում է, բայց մարդիկ քեզ փնովում են, անարգում են, անպատվում են, չէ՞, անուններ են կպցնում, վարկաբեկում են, որ իրաց նման չես գնում, հենց այդպես էլ ասում է Սուրբ Գիրքը, ասում է հայում են ձեր վարքը, որ իրաց նման չեք վարվում։ Իրանց համար ինչ որ չափանիշներ կան, իրանց համար բարձր, այսպես ըստ իրանց բարձր, գովելի, որոնց մեջ իրանք գնում են, ձգտում են, բայց դու դրանց մեջ չես եթում, հակառակ այդ բաները մերժում ես ինչ պատճառով, որտեղ Աստված է քո կյանքում, Քրիստոսն է թագավորում, այսինքն Քրիստոսի խոսքը դրան հակառակ է։ Քրիստոսը դա բարձր մեծ գովելի չի համարում, այլ հակառակ պախարակում է, հանդիմանում է եւ ասենք մերժելի է դարձնում, դու էլ մերժել ես, դու էլ չես այդպիսի բաներ անում կամ այդպես խոսում կամ այդպես քեզ պահում։ Եվ այստեղ որ ասում մարդկանց գովելի, այսինքն այո, նրանք ովքեր հասկանում են ճշմարիտ իրական գովելի բաները, դրանց մոտ գովելի է։ Եթե մեկի մեջ մոտ արդարությունը գնահատվում է, եթե դու արդարությամբ ես վարում, քեզ կգովեն։ Եթե մեկի մեջ մոտ արդարությունը չի գնահատվում, քեզ կպախարակեն։ Մի եղբայր ասում է գնացել էի շուկա, ինչ որ պտուղ էի, միրգ էի վաճառում, գալիս ասում են ինչ որ հարց են տալիս, ասում են ինչ կա, տենց պատասխանում էի, չէի, ասենք խափում։ Կողից բան են անում։ Անարգում էին ինձ, որ սուվա, ոնց որ ասած, փոխանակ դնի, խափի, ուրիշ ձև ներկայացնի, ուրեմն ապրանքը վաճառի, դնում է եղած իրականությունը պատմում է։ Դե տեղեր կա կարաս իրականությունը չպատմես, հարցը դա չի, ամեն ինչ չի, որ պետք է իրականությունը պատմես, մարդը պետք է խորագետ լինի, բայց տեղեր կան հենցա, որ պետք է, եթե արդարություն է պահանջում, ճշմարտությունը հետո, դու պետք է ճշմարտությունը չթողես սատություն խոսաս, ինչա դրա այդտեղ շահ ունես, ինչա օգուտ ունես։ Բայց հենց դի բարկա բասմա կողքիների մոտ ոնց ասած անարգվեց, որ այս մարդը անխելք է, կարծես թե, հիմար է։ Բայց իմ հաշիվս Աստծո առաջին էր։ Իմ Աստված էլ հաջողություն տվեց, օրհնեց, ես իմ ապրանքը ծախեցի։ Ինչ եմ ուզում ասեմ, որտեղ ասում եմ մարդկանց գովել, այսինքն նրանց ում մոտ էս ասված բաները խաղաղություն անելը, զիջելը, այստեղ ասում է, չէ, Աստծո արքայությունը բերում է սրան, որ դու սկսում ես խաղաղություն, պտուղներ բերել Աստծո հոգով։ Մարդկանց ներես, զիջես, քաղցր լինես, կռիվանող չլնես, այսպես մարդիկ կան դա անարգում վարկաբեկում են, թուլություն են, չէ, ներկայացնում որպես։ Այսինքն կարծես թե դրանց կողմից չի գովում քո վարկագիծը, որ Աստծով է, Սուրբ Հոգով է, Աստծո հրամանի խոսքի պատճառով է դու տենց ես վարվում ու ապրում, Աստված էլ հոգով զորություն է տալիս։ Բայց ասում մարդկանց գովելի, այսինքն գնահատող, ճիշտը գնահատող, խաղաղությունը գնահատող, ճիշտ չափանիշ ունեցող մարդկանց մոտ դա գովելի է։ Անես որ այդտեղ հակասություն չկա, էլի, որ ասենք բանա։ Մարդիկ էլ կա անգամ երբ որ բան են անում, օրինակ ես հիշում եմ մեկի խոսքը իմ ներկայությամբ ասվել, իր մոտ բաներ, իր գործի մեջ հոգևորներ, հավատացյալներ էին աշխատում շատ կային հավատացյալներ, ինքը սենց ասեց, ես կուզեմ իմ բոլոր աշխատողները հավատացյալներ լինեն, բայց հասկանալի է խեր ուզում, էլի, ոչ թե որտեվ ինքը այդ հավատքը շատ գնահատում էր, որպես ասենք ճշմարտության ճանապարհ, այլ իրանից շատերը գողանում էին, տանում են իր ունեցած հավատացյալները այդ բանը չէին անում։ Իր շահի համար ինքը կուրզեր, ինքը չդառնար, բայց այսինքն ինչ որտեղ էլի գովելի դառավ հավատացյալը, բայց տեղել կա կարող է պախարակի այդպիսի մարդ ասի, օրինակ անխելքի մեկն է, հնարավորություն ունի տանելու, կրելու, ասենք բանալ չի անում։
Բայց ամբողջ հարցը սա է, եթե մենք հոգևորներս նայում ենք, իրականության մեջ նշ չի, որ ընդհանրապես հաշիվ չպիտի տանք մարդկանց հետ կապված մեր վարմունքների մեջ, ինչ կուզեն ասեն, տեղ կասում ես գուշեղի, գայթակղություններ մի դիր, չէ՞, ինչ որ անում ենք, առանց գայթակղության լինենք, այսինքն, երբ որ այդ գայթակղության խնդիրը կա, դու հաշվարկ անում ես, մտածում ես, ոնց անեմ, որ չգայթակղվեն, բայց ամեն դեպքում այդ գայթակղվելու հետ կապված էլ մենք գիտենք Տեր Հիսուս Քրիստոսին է, Տեր Հիսուս Քրիստոսի ճիշտ խոսքից է, ճիշտ վարմունքից է շատերը գայթակղվեցին, երբ որ իրան զգուշացին, ասին գիտես, Տեր, այս ինչ խոսքը դու խոսացիր, հիշում եք, որ ասես բերանից մտնողը չի մարդուն, բերան մտնողը մարդուն չի պղծում, այլ դուրս է գալիս, այլ բերանից դուրս է գալիս, սրանից փարիսեցիները գայթակղվեցին, ասես թողեք դրանց։ Այն որ իմ երկնային հայրը չի տնկել, արմատախիլ կլինի, այսինքն հոգ չքաշես, դրանց հետևից մի գնացեք, դրանցով մի անհանգստացեք, ճիշտ խոսք է ասվել, ճիշտ վարմունք է եղել, ինչ կուզեն ասեն, դա իրանց գործն է։ Ես իրանց պատճառով իրանց ծառան պետք է չդառնան, որպեսզի հանկարծ իրանք չբանանեն, չնեղվեն, չնեղանան, չգայթակղվեն, ես իրանց սրտի ուզածը խոսամ, իրանց ուզած ձևով ինձ պահեմ, չէ։ Հարցը դա չի։ Գայթակղություն այնա կոչվում, երբ որ մարդը ոչ թե Աստծո կամքը կատարելով խնդիր առաջացնում, հակառակ Աստծո կամքը չի կատարում եւ մարդկանց մոտ հենց խնդիր առաջացնում։ Այսինքն մարդիկ, որոնք, ասենք, ինչ որտեղ հնարավոր է լսեին, հավանեին, ընդունեին մարդու սխալ վարմունքով, Աստծուն հակառակ վարմունքով, ոչ թե Աստծո թագավորելու պատճառով, այլ հակառակ Աստծո չթագավորելու պատճառով, որ այդ բանը անում է Աստծո կամքից դուրս։ Դրա պատճառով հիասթափվում են հավատքից, այդ ճանապարհից սառում են, հեռանում են, տկարանում են, այս է գայթակղությունը, մարդը պիտի սրա մեջ ուշադիր լինի, այսինքն նշի, որ ընդհանրապես հաշվի պիտի չառնվի, բայց այդտեղ հերթականությունը է սա, ինչ էլ անենք, ասենք, եթե Տերն է մեր թագավորը, Քրիստոսն է մեր Տերը, նրա առաջին ենք, նրան ենք հաշիվ տալիս, նրա համար ենք, ապա էսա, մենք առաջի հերթին պետք է մտածենք լինենք Աստծուն հաճելի, չէ, և դրա հետևանք էլ մարդկանց թող լինի գովելի, բայց հակառակ կողմից պետք է չգնանք, կանք օրինակի համար մարդկանց հաճելի լինելով Աստծուն գովելի դառնանք, այդ ինչու եմ սա ասում, որտև տենց ելնում է, մարդը մտածում է, նենց անենք, որ ոնց որ ասած բան լինի, մարդիկ հավանեն, մարդիկ չասեն օրինակի համար հետամնաց, չասեն չգիտի, չասեն չի հասկանում, անխելք է, հետամնացել ինչպես ասեցի, առաջի տեղը հերսա է, որ մարդը դնում է մարդկանց հետ կապված գնահատականը և ոչ թե Աստծո հետ կապված գնահատականը։ Եվ իր խոսքով, վարմունքով ոնց որ այդ սկզբունքից, այդ հիմքից է ելնելով է խոսում կամ վարվում, որևէ մի բան անում կամ խոսում, այսպես է։ Բայց Տիրոջ խոսքը հստակ է ասում, այո, մարդը պիտի հենց Աստծո մարդը պիտի Քրիստոսին ծառայի այսպես մտածի, անել այն, ինչ որ Քրիստոսին Աստծուն է հաճելի։ Եվ հետո մարդիկ ինչ կասեն, դա ոնց որ իր ինքնըստինքյան հետևանքն է, Աստծուն մարդուն Քրիստոսին հաճելի եղար, մարդկանց էլ, այսինքն հասկացող, ինչպես ասեցի, ճիշտ, ասենք, մոտեցող մարդու մոտ էլ գովելի կլինես։ Եվ սրա հետ կապված կուզեմ Սուրբ Գրքից որոշ համարների վրա ուշադրություն դարձնենք, կուզեմ Հովանու ավետարանից կարդամ 5-րդ գլուխ 40-ից 44 խոսքերը։ Տեր Հիսուս Քրիստոսը մարդկանց հետ խոսեց ու բացահայտեց իրեն չհավատալու, չընդունելու պատճառը եւ այսպեսի բան ասեց 5-40-ից 44-ում ասում է եւ դուք չեք կամենում ինձ մոտ գալ, որ կյանք ունենաք, չեք ուզում իմ մոտ գաք, որ կյանք ունենաք, մերժում եք ինձ, ասում է ես մարդկանցից փառք չեմ առնում, բայց ճանաչում եմ ձեզ, որ Աստծո սերը չունեք ձեր անձերում, եւ ես իմ հոր անունով եկա եւ ինձ չեք ընդունում, եթե ուրիշը գա իր անունով, նրան կընդունեք, ինչպես կարող եք դուք հավատալ, որ իրարից եք փառք առնում եւ այն փառքը, որ միայն Աստվածանից է, չեք որոնում։
Այսինքն սա մի հատ լուրջ բան է, եթե մարդը ուրիշից է փառք առնում, ոչ Աստծուց։ Աստծո փառքը չի որոնում, Աստծո փառքը որոնել երկու կողմ կա, որ Աստված փառավորվի եւ նաեւ Աստված փառավորի։ Այսինքն քո արածը Աստծուն փառավորի, քո արածը Աստծուց ինչ անի, գովեստի արժանանա։ Քո արածը Աստծուն հաճելի լինի։ Էսա։ Եվ սա կա եւ ենք ընդհանրապես այդ եթե մարդը ասում է սրա մեջ չի, այլ մարդկանցից է փառք որոնում, դրա համար ինչա բացահայտում ես այդ դուք դրա համար չեք կարող ինձ հավատալ ու ընդունել։ Եթե մեկը մարդկանցից է փառք որոնում, մարդկանցից է գովեստի ուզում արժանանալ, նա կզրկված կլինի Աստծո փառքից մեկ, երկրորդն էլ սա է, նա չի կարող հավատալ Քրիստոսին, ընդունել Քրիստոսի խոսքը, ընդունել Քրիստոսի առաջնորդությունը, որտեղ շատ հարցերում տեսնում ես Աստծո խոսքը բերում է քեզ կոպիտ ասած անփառունակ վիճակի աշխարհի մեջ մարդկանց հետ կապված հարցերում, ոչ թե շատ հարցերում Աստծուն նազանդվելով դու փառք ես ձեռք բերում միջավայրում հակառակ, սկսում ենք Աստծուն նազանդվելու պատճառով քեզ ինչ անել, անարգել, անպատվել։ Եթե ես օրինակի համար չեմ ուզում միջավայրում անարգվեմ, չեմ ուզում ինձ անպատվեն, չեմ ուզում մարդիկ ինձ մասին վատ խոսեն, ինձ չփառավորեն, չգովեն, այլ պախարակեն, եթե ես այդ բանը չեմ ուզում լինի, բնականաբար ես չեմ կարող հնազանդվեմ, հավատամ Հիսուս Քրիստոսին։ Որտեղ եթե հավատում եմ, նաև սա հավատքի մեջ կա, չէ, համոզմունք, որ Տիրոջ ասածը ճշմարիտ է, բարին է, ճիշտն է, արդարն է, կատարյալն է, լավագույնն է իմ համար։ Բայց ես պետք է մտածեմ, եթե ես իր Տիրոջ ասածով անեմ, մարդիկ էլ սենց կխոսան իմ մասին, կամ սենց կվերաբերվեն, կմերժեն, կանարգեն, կանպատվեն, չէ, ես իր լավագույնն է։ Իսկ ո՞րն է լավագույնը, եթե ինձ ես վիճակի մեջ է գցում Աստծո խոսքը։ Դրա համար ասում եմ, եթե դուք մարդկանցից եք փառք փնտրում, չէ, ինչ չեք կարողանում հավատալ, որովհետև ինչ այն փառքը, որ Աստծոց է, չեք փնտրում, այլ իրարից եք փառք փնտրում։ Դրա համար չեք կարող հավատալ։ Տերը ինչ ասի, իրանք չեն հավատալու, չեն ընդունելու։ Որովհետև հակասում է իրանց, ոնց որ ասած, բանին հասկանում եք, լավագույնը իրանց համար իշնա լավագույնը, փառք են փնտրում մարդկանցից։ Տիրոջ ասածը հակառակ վիճակի մեջ է ստեղծում։ Չէ, դա ճիշտ չի, ասեն։ Դա իմ համար լավագույնը չի, իմ համար բարին չի, չեմ հավատում իր ասածին։ Եվ չեմ հավատալով նաև չեմ ընդունում նրան, որ ինքը թագավորի իմ կյանքում, ես էլ իր ուզած այդ բաների մեջ լինեմ ու ոնց որ ասած մարդկանց փառքից զրկվեմ։ Եվ հիշում եք Հովանու 12-րդ գլուխ 42-ից 43 հատվածում խոսում է շատ իշխանների մասին, որ իշխանավոր մարդիկ էին, դիրք ունեին, կարելի ասել աշխարհի բանով մեջ եղած փառքից ունեին, ասենց պատվականություն ունեին եւ ներկայացնում է, որ սրանք որ լսեցին Քրիստոսին, նրանք հասկացան, որ ում հետ գործ ունեն, խոսողը ով է, հավատացին նրան։ Ասում եմ, բայց եւ այնպես իշխաններից շատերը հավատացին նրան, սակայն փարիսեցիների պատճառով չէին դավանում, որ ժողովրդից դուրս չգցվեն, որտեղ մարդկանց փառքը ավելի սիրեցին, քան թե Աստծո փառքը։ Այսինքն իրանք չկարծան հնազանդվեն, չկարողացան հետևեն, ընդունեն Տիրոջը, բայց հասկացան ճշմարտությունը, ով է, որ Քրիստոսն է, խոստացված Մեսիան է, բայց միայն այս պատճառով հրաժարվեցին հետևել, ընդունել, որովհետև ասում է իրանք մարդկանց փառքը ավելի սիրեցին։ Իրանք զրկվեին այդ փառքից, եթե հանկարծ հետևեին Տիրոջը, որովհետև որոշված էր ովքեր որ Տիրոջը բանանի, հնազանդվի, դավանի, որ Քրիստոսն է ինքը եւ հետևի, հնազանդվի, նրանց պիտի ժողովարաններից հանեին։ Այո, այսպես է։ Եվ պետք է մենք ուշադիր լինենք մեր կյանքում իրականության մեջ, որ առաջի տեղում նորից եմ ասում, սա դնենք, որ մենք Աստծո փառքը փնտրենք եւ Աստծուն հաճելի լինենք, ինչպես որ կարդացինք։
Աստծուն հաճելի, մնացածը մարդկանց գովելի, թող ոնց որ ասած ոնց կլինի, թող Աստծո կամքի պես լինի, ովքեր կհասկանան կգովեն։ Ոչ թե բոլորի մոտ պիտի ես ասենց ասած աշխատանք տանեմ, որ բոլորը ինձ գովեն, այդպես բան չի կարա լինի։ Տեղ կա ասես հակառակ անհանգստացեք, վայ ձեզ, որ ձեզ ինչ անում, մարդիկ գովում են, ասում ոնց որ ասած մտածեք էլ, այս խի են այս բոլորը գովում։ Են ստախոսն էլա քեզ գովում, են գողն էլա քեզ գովում, են ամբարիշն էլա քեզ գովում, ուրեմն իրա սրտով ես խոսում, գործում անում։ Ասում վայ քեզ ասում։ Այդպես է։ Եվ մի երկու օրինակ ուզեմ հիշեցնել, սրա հետ կապված ձեր հետ խոսեմ, եղբայրներից եմ պատմել, որ ինչ որ բան ասեք եկեղեցու առաջնորդը, այնտեղ որտեղ որ ասենց ասած մեծ բաներ են, իրանք մեծ շահ ունեն այդ եկեղեցուց։ Եվ ասում է, երբ որ հետը զրուցում էի, ինչ էր ասում այդ առաջնորդը, ասում էր առնվազն շաբաթը մեկ անգամ, 1-2 անգամ մենք ընտանիքով ռեստորանում ենք հաց ուտում։ Եվ ինչ էր ասում, չի մարդիկ ասեն, անավատներն ասեն, որ սրանք ոնց էր ասած բանա, կյանքից քշված են, sense կոպիտ ասած, բան չեն հասկանում, ոչի բանից չեն օգտվում։ Առնվազն 1-2 անգամ մենք այդ տեղում ենք հաստում։ Ինչու մարդիկ ասեն, թող չասեն։ Այս սրա վրա կուզեմ ուշադրություն դարձնեմ։ Հնարավոր է տեղեր կա մենք էլ ենք ասում, թող չասեն։ Այդ մեր թող չասելը Աստծո Քրիստոսի թագավորությունից չի, այսինքն նրա խոսքից չի, նրա կամքից չի, նրա առաջնորդությունից չի, որ ասում ենք թող չասեն։ Օրինակ այդտեղ Աստծո կամքը տես չի։ Երբ որ Աստված թագավորի մարդու կյանքում մարդը այդ հաշվարկը չի անի, թող չասեն այս հարցում մարդիկ հետամնացենք։ Թեպետ այդտեղ թող չասելու հարցը չի, իրանք այդ ժողովրդից այնքան ասենց ասած գումար են վերցնում, ասենց շորթում, որ իրանց հաճույքի համար կարան նաև գնան ռեստորան։ Հիմա ես ասեմ օրինակի համար շաբաթը մի անգամ կարամ ընտանիքովս այդ համ ռեստորան հաց ուտեմ, թող չասեն, չեմ էլ կարա անգամ եթե տես մտածեմ։ Ամենայն դեպս Աստված օրհնի մեզ։ Այդ թող չասեն ուշադիր պետք է լինենք։ Մարդկա օրինակի համար հնարավորություն են տալիս, ասենք, ինչ որ նվերներ ընտրի։ Եվ ինքը ընտրում է։ Հետո որ խոսքը հարցը առաջանում, որ ինչի է ընտրեց, թող չասեն ինքը, ասենք ընտրում է օրինակի համար թանկերի միջից, որ կարար ավելի հարմար ընտրեր։ Ընտրում է, որ ասում են խեյ, այդ ընտրվեց, թող չասեն ինքը ես ոնց որ ասած այդ բաներից չեմ հասկանում։ Հետամնաց եմ, քշված եմ։ Թող բարձր կարծիք իմ մասին ունենան, թող չասեն։ Ում փառքն է փնտրում, ում կարծիքն է կարևորված, ինչ հարցն է իր մոտ բարձրացված, ինչ է ուզում դրանով։ Մարդկանց մոտ թող չասեն, որ ասում են, այդ նշանակում ուզում է երևնա, հանկարծ ցածր չտեսնեն, նսեմ չտեսնեն, անարգ չտեսնեն, չհասկացող, չիմացող, թող տես չդրսևորվի, տես տպավորություն չստեղծվի, կամենի ասպա, թող չասեն, որ այս մարդիկ կյանքից ոնց որ ասած հետ են մնացել։ Այն մեկը ինչ որ հագուստ է, մոդա է, թող չասեն, բան չենք հասկանում, մոդայով է այդում։ Այսինքն այսպիսի մարդիկ Քրիստոսին չեն կարա ծառայեն։ Այդպես է։ Մեկ-մեկ նայում եմ քույրերի մոտ եմ տեսել ավելի ճիշտ է։ Ու չեմ հասկացել այդ ինչա։ Մտածել եմ դա երևի հենց մոդա է, էլի։ Օրինակ ասենք վերևից ինչ-որ բան են հագնում, այս հետևը ազատ են թողնում, դեմը դնում են, ասենք շալվարի մեջ կամ ինչ-որ բան մեջ։ Լավ, ասես եթե հարմարություն է, օրինակ, տենց։ Ինչով նա էլի հարմարություն։ Օրինակ բաներ կա, որ մենք հագնում ենք, հարմարություն է։ Տաք է, կամ հով է, կամ ազատ է, կամ չգիտեմ ինչ, հարմարություն է։ Դուք կարող եք դրանը դնեն մոդա, բայց ինձ համար հարմարություն է, որտեղ հարմարը հագնում եմ այդ զգեստը։ Հա, ոչ թե որպես մոդա, բայց դրա հարմարությունը չեմ հասկանում։ Հա, մոդա է, բայց մեր քույրերն էլ են այդպես իրանց բան։ Այսինքն մի ձև է, այդ ձևի մեջ են ուզում ելնեն, թող չասեն, հա, երևի։
Թող չասեմ, որ սրանք մոդայից բան չեն հասկանում։ Ու գուցե լիքը բաներ կա, որ մենք մտածում անում ենք հենց այդպես թող չասենով։ Բայց այդտեղ լուրջ բաներ կան։ Այդտեղ կա հպարտություն, որ մարդը ուզում է իրանց անգարջ չացածրանա, ինքը բարձրանա, ինքը երևնա։ Թող չասեն, վատը չի խոսվի իր մասին։ Այստեղ ինչ որտեղ կա, ասենք պայքար անգամ, ինչ-որ բան ես դու ուզում մարդկանց ապացուցես, շրջապատին ապացուցես, կռիվ ունես, այսինքն սենց էլ պայքարում ես, որ դու հանկարծ չնսեմանաս, ցածրանաս, չընկնես աշկներից, թող չասեն, պայքար ա, էսի, համեմատվել կա այստեղ, համեմատվել կա, թե ոնց որ ասած, համացյա մեջ ես ինչու, ես իրանցից պակասն եմ, խի պետք է սենց մտածեն, ես սենց անեմ, որ չերևա, որ ես իրանցից պակաս եմ, ինչ որտեղ գուցե նաև ես էլ կա, կարծում եմ, հիմա ասեմ, երբ որ մարդը անում է ինքը Աստծուց կամ մարդկանցից կամ իր ներսից սենց խշմտանքից հանդիմանություն ունի, ուզում է իր արածը արդարացնի, որ չէ, հո ես ուրիշ բանի համար չեմ արել, ուղղակի որպեսզի սենց չասեն։ Օրինակի համար, եթե հանդիմանվում է, օրինակի համար, անխղճության համար, որ անխղճությամբ վարվեց, օրինակ, կարար սենց ասեմ, այն երկու հատը չվերցներ, մի հատը վերցներ, օրինակ եմ ասում։ Բայց ինքն էլ վերցրել է, ասում է, թող չասեն, օրինակի համար սենց ընենց, օրինակ եմ ասում։ Ինչ որտեղ իր անխղճության, ագահության համար հանդիմանություն կա, ինքն ուզում է արդարացնի, չէ, ես ուղղակի ոչ թե շատի բան ունեի, փափագ ունեի կամ այդ ձգտում ունեի, ուղղակի ցենց երևալու, սես չերևալու համար, վատը չերևալու համար, թող չասեն, ինքը այդ բաների մեջ չի հասկանում։ Ինչ որ ասում եմ Ժողովուրդ ջան, հնարավոր մենք էլ այդ խոսքը ինչ որ տեղերում օգտագործած ըլնենք այս կարգի, երբ որ ասում եք թող չասեն, ինչ որ մարդկանց հետ սկսում ես հաշիվ տալ, նրանց առաջին քո անձը տեսնել, էսի արդեն Աստծո փառքը փնտրել չի, Աստծո թագավորություն չի։ Եթե կոնկրետ ինչ որ օրինակներով եմ ասում, չի շնորհակալ, մենակ կոնկրետ այդ մարդկանց է վերաբերում, մեզ բոլորիս է վերաբերում։ Տեսեք, քանի տեղ եք օգտագործել այդ խոսքը։ Շատ աշխարհի մեջ շատ է օգտագործում։ Մանավանդ մեկ էլ որ շատ ես տեսնում, ինչ որ մրցակցային իրավիճակ է։ Բարեկամը բարեկամի հետ, հարևանը հարևանի հետ, խնամին խնամու հետ, թող չասեն անտերա, թող չասեն սենցա, թող չասեն նենցա ու բաներ են անում։ Անկամ կաշվից դուրս գալով են շատ բաներ անում։ Եկել տերն ես հոգևորնել են, հավատացյալներից էլ տեսկան, որ թող չասենի պատճառով են անում։ Բայց ինչ թող չասեն, ով է քեզ առաջնորդում։ Այդ մարդիկ են առաջնորդում։ Ով է քո թագավորը տերը, այդ մարդիկ։ Պողոս առաքյալը ասում է, թանկ գնով գնվեցիք, մարդկանց ծառա մի եղեք, ինքը իր համար ասում է, եթե մարդկանց հաճելին փնտրեմ, անգամ կարող եմ ասել այդ համարը, դուք կարդաք, ես ինձ մոտ գրանցել եմ, մնում է գտնեմ, Գաղատացիս 1:10, եթե ասում է, բան անեմ, սենց ասած, մարդկանց հաճելին փնտրեմ, որ իրանց հաճելին անեմ, Քրիստոսի ծառա չեմ կարող անեմ։ Այսինքն ստեղ ինչ որտեղ մարդկանց հետ կապված է իմ վարմունքը, նրանցից դրդված, նրանցից շարժված, նրանցից ազդված, թող չասեն։ Սա սխալ խոսք է։ Աստծուց չի, հավատքից չի։ Ես պետք է առաջ տեմ, ոնց որ հերթականությունը կարևոր է։ Աստծուն, Աստված ինչ կասի։ Մնացածը մարդիկ ինչ կուզեն, թող ասեն։ Եթե տենց չանեմ, ընենց անեմ, ես կդառնամ իրոք ծառա։ Ամեն ինչ կանեմ, որ թող չասեն կամ թող ասեն։ Թող ասեն կամ թող չասեն։ Թող ասեն լավն է, թող ասեն բարի է, թող ասեն սենց է, նենց է, առատաձեռն, այսինքն մարդկանցից գովելու համար։ Տեղ կա աղոթքի հետ կապված, ծոմապահության մեջ կապված, ասում է, երբ որ անում եք, ցուցադրական չլինի, որ ասեն, որ գովեն, որ նրանցից մի բանի արժանանակ, այդ դեպքում Աստծուց ինչ չի կարժանա ոչ մի բանի։ Գովես չեք ստանա։ Հոգևոր տկարություն է, որ այսինքն այսպես է, Տերը մեզ որոշել է մեծ ողորմություն անի, մեզ ազատի մարդկանց ծառա լինելուց, իր ծառան դարձնի։ Մեր կախվածությունը մենակ Իրանից լինի, մենք անկախ լինենք մարդկանցից, անկախ լինենք աշխարհից։ Աշխարհը ինչ գնահատական կտա,
Իշ մոտեցում կցուցաբերի մարդիկ, կարևորը իմ Աստծո, իմ Տիրոջ գնահատականն է, մոտեցումն է։ Վերջացավ գնաց։ Թող ճիշտ մարդիկ, ասենց ասած, ճիշտ հասկացող ու գնահատող մարդիկ կգովեն, սխալները կփնովեն, բայց դա ինչ չի հետաքրքրում։ Կարևորը իմ Տերն է հաճենում, ես Տիրոջ կամք եմ փնտրում, Տիրոջ փառք եմ փնտրում։ Ասում ինչ էլ որ կանեք, թե ուտեք, թե խնեք, եւ թե ինչ էլ կանեք, ձեր նպատակը սա լինի Աստծո փառքի համար անենք։ Իսկ մեկ համար էլ կա կարդամ ու մենք աղոթք անենք Գաղատացիների թղթում 5:25-ից 26-ում առաքյալը այսպեսի խրատա տալիս մեզ Աստծո հոգով։ Ասում է, եթե հոգով եք ապրում, հոգով վարվեք։ Հոգով ապրել նշանակում է Աստվածային հոգին ձեր մեջ է, Աստվածային հոգևոր բնությունը դուք ստացել եք։ Այսինքն ի՞նչ է դա նշանակում։ Մարդը կարող Աստվածային բնություն ստացած լինի վերստին ծննդով, բայց այդ բնությունով չապրի։ Եթե հոգով եք ապրում, հոգով վարվեք։ Սնապարզ չլինելով, այսինքն հոգով չվարվելու մի տեսակ, որ Աստծո բնությունը իր մեջ է, բայց ինքը Աստծո բնությունով չի վարվում։ Հոգով չվարվելու մի տեսակ, սնապարզ չլինելով, իրար գրգռելով եւ իրար վրա նախանձելով, նայ, էսա որ մարդը նախ սնապարծ է, դատարկ սին, փուչ բաներով զբաղված, հետաքրքրված, անհանգստացած, դրանից մեկը էսա, թող չասեն։ Այսի փուչ մի հատ բան է, բայց ասում եմ, մենակ դա չի, ինքը դրական զբաղված է, ինչ որ հետաքրքրված ու արժևորում է դատարկ բաներ, սնապարզ վարմունք ունի, բայց ասում եմ նաև իրար գրգռելով եւ իրար ինչ անելով վրա նախանձելով, իրար գրգռելով էլ։ Շատ հաճախ մարդիկ պատճառ են դառնում, որ իրանց վարմունքը ազդի, այսինքն գրգռի մեկ ուրիշին, իրան նման նույն սնապարծը դարձնի։ Այլ նման չէ, մարդիկ նստում են, շատ են խոսած, սկսում են պատմել, էս արինք, այն արինք, այն արինք, մեկ էլ այն մյուսները ու դատարկ բաներ, փուչ բաներ, բայց իրանց համար པարծ են։ Մեկ էլ կողքինն էլ ազդված գրգռվեցին կարելի ասել դրանից, սնապարտության։ Սկսում են իրանք էլ այդպես խոսան, իրանք էլ բանանել, ներկայացնել տենց, ասել այդ սնապարծ բաներով པարծենալ։ Նմանապես այս հարցերում էլի, ես կարող եմ այդպես խոսամ ու գրգռեմ ուրիշին, նույն ձևի խոսալու, նույն ձևի վարվելու, թող չասեն կամ թող ասեն։ Թող չասեն վատը, թող ասեն գովեն, այսպես։ Թող Աստված օրհնի մեզ, որ մենք նորից եմ ասում, Աստծուն հաճելի լինենք եւ ում որ պետքա մարդկանցից գովելի կլինենք։ Ում որ պետքա, բայց Աստծուն հաճելին սա է, Աստծո թագավորությունը սա է։ Երբ որ Աստված մարդու կյանքում արդեն եկել է այն տեղն է, իր իրական ճշմարիտ տեղն է գտել, թագավորումը ամեն ինչ, ասես իր ղեկավարությամբ ու խոսքով է, այս դեպքում մարդը էսա մտածում, թող իմ Աստծուն, իմ թագավորին հաճելի լինի։ Ում որ պետք է մարդկանցից էլ նրանց գովելի։ Աղոթք անենք։